Պարոն նախագահ, մինչև տեղ կհասնեք, երկու օր անց ոգեկոչելու ենք ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Այսօր մեզ փորձում են համոզել, որ եթե այս հարցը, ցեղասպանության հարցը չլինի առաջնահերթություն, մենք լավ կապրենք։ Սա պրագմատիզմը թե ուրացում։ Դա մի տերմինով անհնար է նկարագրել։ Դա հիմարություն է, դա ինչ ասեմ, ազգադավություն է, ասելու բան չկա։ Ասում են, տարածաշրջանում օբյեկտիվ իրականություն է ձևավորվել, որ Հայաստանը պետք է մանևրի։ Որպես Ստեփանակերտի եկեղեցին հողին են հավասարեցրել ադրբեջանցիները, պարոն նախագահ, սրա մասին նաև վեհափառ հայրապետն էր խոսում, որ շուտով այս պատկերն ենք ունենալու։ Ըստ ձեզ այս իշխանությունները որևէ քայլ ձեռնարկել են դրա դեմ։ Չէ, իհարկե չեն ձեռնարկել։ Էլի չեն ձեռնարկել, ակնհայտ։ Պարոն նախագահ, եւ նախընտրական այս թոհուբոհը ըստ ձեզ ինչպես կավարտվի եւ հավատում եք, որ 2021-ի սցենարը չի կրկնվի։ Շատ եմ ուզում, որ չկրկնվի։ Այդքան մի բան։ Ինչ պիտի արվի։ Շնորհակալ եմ, լավ։ Լավ։